Ժողովուրդների դեմոկրատիա կուսակցության թուրք պատգամավոր Կարոպ Հայլանը Թուրքիայի նախագահ Թայիպ Էրդողանին կոչ է արել բացել Թուրքիայի և Հայաստանի միջև սահմանային դարպասները։ Նա այցելել է Կարսի նահանգի Աքյակա սահմանային դարպասներ և նշել, որ դրանց բացումն ու այդ համատեքստում առևտուր կազմակերպելու հնարավորությունը օգուտ կբերի ոչ միայն թուրքերին և հայերին, այլև քրդերին և ադրբեջանցիներին։ Բացվելու դեպքում Փայլանն առաջարկել է դարպասներն անվանել հանգուցյալ հայ լրագրող Հրանտ Դինքի անունով, որը 16 տարի առաջ Ստամբուլում սպանվել էր ծայրահեղ ազգայնականի կողմից, քանի որ Դինքը նրանցից էր, ովքեր ամենաշատն են քարոզում սահմանի բացման համար։